Մաթեմատիկա, առաջին դասարան, դաս 25, երկու թվի գրությունը թվանշանով, առաջադրանք 1. Սովորիր կարդալ և գրել երկու թիվը թվանշանով. Ծառի վրա կար 10 խնձոր, աղավնիները 2-ը տարան, առաջադրանք 2. Կարդա տրված թվերը և գրիր համապատասխան վանդակներում. 1, 2. Պետք է նայենք. Վանդակում քանի առարկա է պատկերված և վերևում գրենք 1 կամ 2։ Առաջադրանք 3. Շնիկն ունի 1 ականջ, 2 աչք, 1 լեզու, 1 պոչիկ։ Առաջադրանք 4. Խմբավորիր 2 ական։ Պատկերում տրված է, պետք է մատիտով գծենք 2 ական խմբավորելով։ Քանի խումբ ստացար, ստացանք 5 խումբ։ Առաջադրանք 5. Ուլունքները տրոհիր 2 խմբի, քանի եղանակով դա կարողացար անել։ Կարող ենք անել մի քանի եղանակով, որովհետև մեզ պայման տրված չէ, թե յուրաքանչյուր խմբում քանի ուլունք պետք է լինի։ Մի խմբում կարող ենք առանձնացնել կանաչ ուլունքները, մյուսում կարմիրները։ Կարող ենք կամայական խմբերի բաժանել, որտեղ կլինեն և կանաչ, և կարմիր ուլունքներ։ Կարող ենք դրանք բաժանել նաև ըստ մեծության, մի խմբում հավաքել մեծերը, իսկ մյուսում փոքրերը։ Առաջադրանք 6. Կանոնի օգնությամբ միևնույն գույնի կետերը միացրու իրար, հաշվիր թե քանի հատված ստացար։ Ստացանք 4 հատված։